Մայիսի 28-ին ոստիկանության անձնագրային և վիզաների վարչությունում տոնական տրամադրություն էր։ Տարբեր երկրներից Հայաստան ժամանած մի խումբ հայեր նույնականացման քարտ և կենսաչափական անձնագիր ստացան, դառնալով Հայաստանի Հանրապետության լիիրավ քաղաքացի։ Միջոցառումը և հիշարժան էր, և խորհրդանշական։ Հայը Հայաստանի առաջին հանրապետության հռչակման օրն իր հայրենիքում քաղաքացիություն էր ստանում։ Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետի տեղակալ Արսեն Համբարձումյանը շնորհավորեց ներկաներին նախ տոնի, ապա նաև քաղաքացիության շնորհման առթիվ։ Սկսվեց երդման հանդիսավոր արարողությունը, որից հետո ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության աշխատակիցները քաղաքացիներին անձնագրերի հետ նվիրեցին Հայաստանի Հանրապետության Սահմանադրությունը։ Հայաստանի նոր քաղաքացիները շոյված էին ոստիկանության աշխատակիցների հոգատար վերաբերմունքից։ Հայերեն խոսել դժվարանում էին, բայց շնորհակալություն չհայտնել չէին կարող։ Это для меня большая честь и большое уважение. Очень рада, большое спасибо еще раз всем за такой добрый и хороший прием. Միջոցառումն անցավ ջերմ և տոնական մթնոլորտում։